Որ եթե ինձ օրինակ 84-85 թվականին ասեին, որ ասենք 7 տարի հետո, 6 տարի հետո Սովետական Միություն չի լինելու, մենք այդ մարդուն հոգեկան հիվանդի տեղ կդնեինք։ Եթե օրինակ 97, 96, 97 թվականների սկզբին ասեին, որ ՀՀШ-ն իշխանություն չի ունենալու, ну, եթե ոչ հոգեկանի տեղ, ապա հաստատ ձեռք կառնեինք։ Եթե 99 թվականի սեպտեմբերին ասեին, որ Վազգեն Սարգսյանը Հայաստանում չի ունենալու, այս կամ այն, հա, ես չեմ ասել կոնկրետ ինչ, չի ունենալու իշխանություն, հաստատ լուրջ մարդու տեղ չէինք դնի։ Եթե, չգիտեմ, 18 թվականին փետրվարին, ի դեպ դա այդպես էլ կար, ինձ թվում է դա արդեն դուք շատ լավ եք հիշում, ինչպես էին վերաբերվում Նիկոլ Փաշինյանի շարժմանը։ Թե քաղաքական դաշտում, թե ժուռնալիստները, թե շատ-շատ նաև վերլուծաբաններ եւ այլն եւ այլն։ Գրեթե բոլորը։ Գրեթե բոլորը, այո, գրեթե բոլորը։ Ուզում եմ ասեմ, բայց մենք այդ ամեն ինչը տեսել ենք, չէ՞։ Ոնց կարելի է դրանից հետո որևէ բան բացառել։ Փախչելու տեղ չկա։ Բաժանորդագրվիր եւ իմացիր ավելին։